պետական սեփականության աշխատում ունեմ։ Իհարկե այն ունի իր օբյեկտիվ պատճառները, քանի որ իմ կարծիքով պալատի ռեսուրսները այդ իմաստով սահմանափակ են, սակայն գաղտնիք չէ, որ քիչ չէ նաև համայնքային նշանակության խնդիրները, որոնք ի դեպ պետք է համապարփակ կերպով նորովի ուսումնասիրել օգտագործելով աշխատության 100 գործիքակազմը։ Փորձը ցույց է տալիս, որ եթե ամենատեղ ֆինանսների կառավարման դրանց նկատմամբ հսկողության, ինչպես նաև ժամանակակից թվային տեխնոլոգիաների և մեթոդների կիրառումը տարբեր մարմիններում ապակ տեսնում բավականին տարբեր պատկեր։ Այսպես, եթե նախարարությունները և մի շարք գերատեսչություններ ֆինանսների կառավարումը իրականացնում են ժամանակակից եղանակներով, ապա նույնը հաճախ չենք ասի համայնքների և համայնքային կազմակերպությունների մասին։ Սա ունի ինչպես օբյեկտիվ, այնպես էլ սուբյեկտիվ պատճառներ։ Օբյեկտիվ, քանի որ բնական է, եթե բարեփոխումը հաճախ չի լինում բոլոր տեղերում իրականացնել հավասար տեմպերով, և սուբյեկտիվ, քանի որ նորարարությունը առաջացնում է աշխատակիցների մոտ բնական դժվարություններ։ Որպես բազմաթիվ անգամ համայնքների կազմակերպությունը ուսումնասիրած մասնագետ, այդ խնդիրը կարևորվում է հատկապես այս փուլում։ Խոշորացված համայնքների ձևավորումը կենտրոնական իշխանության կողմից բազմաթիվ պատվիրած լիազորությունները, սուբվենցիոն ծրագրերով հսկայածավալ աշխատանքների իրականացումը մարզերում պահանջում է նոր տեսակի աշխատանքության իրականացում, ինչը թույլ կտա թե ազգային ժողովին, թե կառավարությանը գնահատել ֆինանսական հատկացումների նպատակային օգտագործումը, համայնքների կողմից գույքարկի և հողի արկի հավաքագրման աշխատանքային կազմակերպման ընթացքը և թերությունները, համայնքային սեփականության տնօրինման արդյունավետությունը և այլն։ Համայնքային ծախսերից բացի համայնքում առկային նաև համայնքային սեփականության ճիշտ և արդյունավետ կառավարման խնդիրները, ին վերահսկողության ժամանակ ներկայացել են բազմաթիվ անարդյունավետ կառավարման օրինակներ։ Հաշվեքնիչ պալատը ունի նաև մեկ այլ շատ կարևոր գործառույթ։ Բացի իր ծրագրի համաձայն իրականացվող հաշվեքնությունը ազգային ժողովը ներկայացնել է։ Ճիշտ է, հաշվեքնության արդյունքները տեղադրվում են հաշվեքնիչ պալատի ինտերնետային կայքում, բայց շատ եմ կարևորում ազգային ժողովի հանձնաժողովներում և ենթահանձնաժողովներում հաշվեքնության արդյունքների քննարկումը, կարծում եմ, որ դա շատ լավ պրակտիկա է և հնարավորություն է տալիս հաշվեքնության արդյունքները հանձնայնացնել։ Այսինքն, նպատակն է բարձրացնել հաշվեքնության օբյեկտների պատասխանատվությունը հանրության առջև, և ինչու՞ չէ, և դա դառնում է ուղեցույց նաև մյուս համայնքների համար և կունենա կանխարգելիչ գործողություն հետագա խախտումներից խուսափելու համար։ Ենթադրելով հնարավոր արցադրումը, թե ինչ են պատրաստում նախաձեռնել ազգային ժողովի կողմից իմ թեկնածությանը հավանության տալուց հետո, արդեն որպես հաշվեքնիչ պալատի անդամ պետք է նշեմ, որ առաջարկել եմ ավելի շատ ռեսուրս տրամադրել համայնքների հաշվեքնության համար։ Հարգելի գործընկերներ, դուք գիտեք, որ պալատը վերջերս հաստատել է իր զարգացման ռազմավարական ծրագիրը, որտեղ շահեկանորեն երևում են կառույցի տեսլականը, նրա զարգացման հեռանկարները և այն նոր արժեքները, որոնցով պալատը պետք է առաջնորդի այլևս։ Այդ իմաստով հաշվեքնիչ պալատի անդամի թափուր պաշտոնում ընտրվելու դեպքում, ստանալով ազգային ժողովի մանդատը, հայտնում եմ իմ պատրաստակամությունը որպես կոլեգալ մարմնի անդամ նպաստելու և աջակցելու այդ ծրագրերի իրագործմանը։ Այդ առումով մասնակցությունը հիմնականում տեսնում եմ որակական նոր պահանջներին համապատասխան առանձին հաշվեքնություններ համակարգելու գործընթացում, ինչպես նաև մյուս հաշվեքնությունների վերաբերյալ իմ մասնագիտական դատողությունները ներկայացնելու մեջ։ Հաշվեքնությունների որակի բարձրացումը բխում է բոլորի շահերից, այն նախևառաջ հանրային պահանջ է։ Իմ կարծիքով այս ուղղությամբ կան բարելավման հնարավորություններ, դրանք վերաբերում են և օրենսդրական փոփոխություններին և ներքին ընթացակարգերին։ Վերջերս գնահատվել էր հաշվեքնիչ պալատի մասին օրենքի համապատասխանությունը ինտոսային ստանդարտներին, առանձնացվել են այն չակերտներում ասած բացերը, որոնք ըստ միջազգային փորձագետների նվազեցնում են հաշվեքնիչ պալատի արդյունավետությունը ազդեցությունը։ Սակայն այս պահին կանադառնա մեկ այլ խնդրի, որն իմ կարծիքով առաջին հայացքից թեև բավականին հավակնոտ է, սակայն այն գործնականում հնարավոր է կյանքի կոչել և ավելին, դրա արդյունքներում հետևանքները իրենց երկար սպասել չեն տա։ Հարգելի պատգամավորներ, ստակեսնեմ ասածս, տեսեք, աշխարհում գոյություն է հաշվեքնության երկու ռեժիմ, նախնական հաշվեքնություն և հաշվեքնություն փաստերի հիման վրա։ Հայաստանում գործել և շարունակում է գործել միայն հաշվեքնություն փաստերի հիման վրա ռեժիմը։
Ահա այստեղ է, որ իմ կարծիքով մենք կարող ենք օրենսդրության մեջ դնել նաև նախնական աշխատանքային ռեժիմը։ Սակայն այն միջնաժամկետ հորիզոնում պատկերացնելը պետք է լինի միայն համայնքների հատվածում։ Նախ ասեմ, որ վաղուց ապացուցված է, որ նախնական հաշվեկնության ռեժիմը ունիկալ գործիք է հաշվեկնությունն ավելի կանխարգելիչ դարձնելու առումով։ Սակայն մյուս կողմից գաղտնիք չէ, որ նման դեպքում առելի իսկական ռեսուրսներ են պետք, ինչի մասին հիմա խոսել եմ, միգուցե ժամանակավրեպ է, հատկապես նկատի ունենալով պետական բյուջեի և պետական սեփականության հսկայածավալ նշանակությունը։ Հետևաբար իմ մտածումը այս փուլում փորձել այս գործիքը կիրառել միայն համայնքների հատվածում։ Արգելի պատգամավորներ, այս գաղափարը ինձ մոտ ծագել է համայնքային աշխատանքների արդյունքում, որովհետև նկատել եմ, որ արձանագրված բազմաթիվ խնդիրներ ածանցվում են հենց բյուջետային պլանավորման փուլից և ուրեմն ինչու չփորձել կանխարգել այլ խախտումները հենց վաղ ժամանակահատվածում։ Կամ ինչու ի սկզբանե չուսումնասիրել համայնքային սեփականության հետ կապված գործարքների նախապատրաստական փուլը, որպեսզի հետո չբախվենք արդեն իհայտ եկած խնդիրներին և դրանց հետևանքներին։ Էլ չեմ ասում, որ հաճախ հնարավոր չի լինում ամբողջովին վերացնել համայնքներին պատճառած վնասները։ Իհարկե ինձ գիտակցում եմ այս ու բարդությունը և յուրահատկությունը, գիտակցում եմ, որ անհրաժեշտ է լինելու հստակ հայտանշել այն բոլոր չափորոշիչները, որոնք պետք է լինեմ համայնքների նախնական աշխատանքային հիմքում։ Այս առումով տեղին է անցկացնել զուգահեռականներ թիմ ոլորտում պետական քաղաքականության հետ, հատկապես համայնքների խոշորացման առումով։ Արգելի պատգամավորներ, եթե փորձեմ ամփոփել ասածս, ապա խոսքը գնում է նվազագույն ռեսուրսներով առավելագույն արդյունքի մասին հասնելու համար, որը վերաբերում է համայնքների հաշվեկրության ոլորտին։ Ինչպես նշեցի, այս հարցում վստահ եմ, որ օրենքներում փոփոխություններ և լրացումներ կատարելու կարիք է լինելու, և ես պատրաստ եմ իմ ներդրումը բերել օրինագծերի պատրաստման հարցում նույնպես։ Անշուշտ այս նախաձեռնությունը հնարավոր չի լինի, եթե մենք չօգտագործենք տեղեկատվական տեխնոլոգիաները, ծրագրային ապահովումները, որոնք նախնական հաշվեկրությունը կդարձնեն էֆեկտիվ և թիրախային։ Որպես հաշվեկնիչ պալատի անդամ ընտրվելուց հետո շարունակելու եմ իմ բազմամյա աշխատանքային փորձը, կուտակած մասնագիտական գիտելիքները և ավանդը ներդնել հաշվեկնիչ պալատի շարունակական բարեփոխմանը և մարմնի գործունեության հետագա կատարելագործման համար, ինչը թույլ կտա թե ազգային ժողովին, թե հանրությանը վստահ լինել, որ մեր քաղաքացիների կողմից ձևավորող պետական բյուջեն հաշվեկնության է ենթարկում ժամանակակից մեթոդներով և ապահովում է թափանցիկություն այն անհրաժեշտ մակարդակը, որը մեզանից ակնկալում են մեր քաղաքացիները։ Եվ վերջապես, ստուգումից, վերահսկողությունից և հաշվեկնությունից բացի, կարելի է մասնագիտական բոլոր առումներով օգնել համայնքներին, չէ՞ որ ի վերջո համայնքները մեր պետության հիմքն են։ Թերևս այսքանը, եթե հարցեր լինի, սիրով կպատասխանեմ։ Շնորհակալություն, պարոն Հովեյան, անցնում ենք հարց-պատասխանի փուլ, պարոն Մանուկյան, համեցեք, հաջորդ պարոն Բագրատյան։ Շնորհակալություն, պարոն Հովեյան, կասեք, որնա ձեր հաշվեկնության վերջի, այսպես ասած, վերջի այն հաշվեկնությունը, որը օրինակ ուղարկվել է դատախազություն, որտեղ դուք խախտումներ եք տեսել և այդ հաշվեկնությունը ընդհանրապես ուղարկվել է դատախազություն։ Վերջի հաշվեկնությունը, որ ուղարկվել է դատախարություն, առողջապահության նախարարության ցիկլն է։ Տարեթիվը, եթե ճիշտ եմ հիշում, նախ պարոն Մանուկյան, հաշվի առնելով, որ մենք տեղադրում ենք մեր հաշվեկնության արդյունքները մի ինտերնետային կայքում, դրա համար այդքան ուշադրություն չեմ դարձնում, բայց տարեթիվը, եթե ճիշտ եմ հիշում, 2015-16 թվականներն էր հաշվեկնությունը, որ իրականացվել է, եթե հիշողությունս չի դավաճանում։ Արձագանք, շնորհակալություն, այսինքն ճիշտ եմ հասկանում, որ 15-16-ից ձեր ղեկավարած թիմը, որը որ դուք հիմա նշում եք, ասում եք համայնքներ և այլն, որևէ համայնքում Եվ եղել է 2018 թվականին Նորակերտ, Արմավիրի մարզի Նորակերտ համայնքը, նույնպես ուղարկվել է դատախարություն և էլի եթե ընթացքը ճիշտ եմ հիշում, դրա հիման վրա համայնքի ղեկավարը արդեն ազատվել է աշխատանքից։ Շնորհակալություն, պարոն Բագրատյան։ Վերջինը ավելի ճիշտ դա է, պարոն Մանուկյան, Արմավիրի մարզի Նորակերտ համայնքը, կներեք, եթե չէ։ Շնորհակալություն։
Պարոն Օվեյան, դուք որպես երկարամյա աշխատակից ինչ կարծիք ունեք ձեր կառույցի մասնագիտական նորակավորման այն աստիճան, որ պատրաստ է արդյոք սպասարկելու այն ծանրագույն խնդիրը, որ դրած է ձեր համակարգի առջև։ Եվ աշխատավարձի այս աշխատավարձի պայմաններում, երբ որ դուք միլիարդավոր դրամների խախտումներ պետք է հայտնաբերեք եւ հայտնաբերում եք տարբեր հիմնարկ ձեռնարկություններ նախարարություններում, արդյոք գայթակղություն չկա կոռուպցիոն ռեժիմներով աշխատելու եւ պատրաստ են դուք եւ ձեր թիմը աշխատելու նորանկախ Հայաստանի խաղի կանոններով։ Բավարար եք համարում աշխատավարձի այդ չափը, որպեսզի դուք այդ ծավալի աշխատանք կատարեք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Բագրատյան։ Ես ինչպես իմ ելույթում նշեցի, ասացի, որ միշտ ռեսուրսները լինում են սահմանափակ, հենց նույն համայնքների մասով, քանի որ այս պահին մենք հիմնականում ուշադրություն ենք դարձնում պետական բյուջեին, իհարկե դա օբյեկտիվ պատճառով, այնտեղ ավելի գումարային ավելի շատ է, բայց համայնքների մասով էլ ասացի, ռեսուրսները ավելի քիչ են, քանի որ ըստ ճիշտ է, համայնքային հատվածում գումարը քիչ է, բայց նաև կա համայնքային սեփականություն, որը կարելի ուշադրություն դարձնել։ Իսկ ինչ վերաբերում է, ես միշտ իմ աշխատանքը բարեխիճ եւ արդյունավետ կատարել եմ։ Վարձատրության մասով, բնականաբար միշտ էլ վարձատրությունը քիչ է լինում։ Իսկ նոր անկախ Հայաստանի պայմաններում, բնականաբար, եթե դուք առաջարկեք էլ ավելի բարձր լինի աշխատավարձը, շատ ավելի լավ, բնականաբար էլ ավելի արդյունավետ կլինի եւ որակական առումով աշխատքը որակական։ Արձագանք, պարոն Բոգը։ Շնորհակալություն, պարոն Հովե, ձեր ազդվությանը ես չեմ կասկածում, գիտեմ ձեր պրոֆեսիոնալիզմը։ Ես միշտ եմ այդպես աշխատում։ Ես իմ ասածս ավելի շատ ուղված է համակարգային, ոչ թե ձեր որպես անձի, այլ համակարգի խնդիրներին, եւ գտնում եմ, որ ես հիմա առաջարկ եմ անում, որ դուք քննարկեք, որ հայտնաբերված խախտումների որոշակի տոկոս, պայմանական ասած 0.1%-ը պետք է որպես պարգևատրման ֆոնդ գոյանա, եւ այն ճանասեր աշխատակիցները ստեղծարար մասնագիտական բարձր որակներ ունեցողները պետք է բարձր վճարվեն, որպիսի 100 պատշաճի կատարեն իրենց աշխատանքը։ Սա որպես առաջարկություն դիտեք, եւ որպես հարց կուզենայի դուք որպես այսպես պրոֆեսիոնալ պատասխանեք, մետաղական հանքավայրերի քննիչ հանձնաժողովի հետ կապված մենք խնդիր ունենք մասնագետ ներգրավելու, որովհետեւ ազգային ժողովում, գիտեք, սահմանափակ ռեսուրսներ ունենք եւ համապատասխան հաշվեքննություն իրականացնող որևէ մարմին չունենք։ Մենք երկար ժամանակ վերահսկիչ պալատը ազգային ժողովի կից կառույցը եղել եւ հեշտ եղել նման հարաբերություններ կարգավորել։ Հիմա որ ինքնավար մարմին եք եւ հնարավորություն չկա օրենքի համաձայն ներգրավելու, մենք ես դիմել եմ որպես հանձնաժողովի ներկայացուցիչ, դիմել ենք ձեր հաշվեքննիչ պալատի ղեկավարությանը, բայց ստացել ենք մերժողական պատասխան, այսինքն հիմնավորել են, որ մենք չունենք համապատասխան մասնագետներ հաշվեքննություն իրականացնելու համար։ Որքանով եք համարում այս որոշման ճիշտ լինելը, արդար լինելը, որովհետև ի վերջո մենք նույնպես կատարում ենք մի աշխատանք, որը նաև մեր հանրության ծառայելու խնդիրը, ինչպես որ դուք եք այդ աշխատանքը կատարում։ Շատ լավ, պարոն Բագրատյան, այդ հարցին ես չեմ կարող պատասխանել, որովհետև ներկա պահին ես հաշվեքնիչ պալատում աշխատում եմ որպես վարչության պետ։ Հիմա ազգային ժողովը դիմել է այդ հանքերի հետ կապված այդ խնդիրներին, եւ ինչ են պատասխանել, ես տեղյակ չեմ, եւ իմ լիազորություններից դուրս եմ։ Շնորհակալություն, այլ հարցեր, արգելի գործընկերներ։